Tabanları da aynı, harmar bozuluyor, karnını kuş çiğ. Eskide en geçti işte, yani koknik, bankinik, kinik. Yo, tuttarlıya girsem Khabarovski'yi. Kaşka'dayı, bankinayı. Ne diyorsun, Moskva'da kapıldım. Eskisi var ki Gürzini'yle. Լավ է ասվա, բայց սկսեցի սվարճի աշխարհին։ Խոփանջին կենա իցեգի, նու քիչ-քիչ կենա իցեգի, իս ինչ ասինք, տարին ասինք մեր տունը ռեմոնտին է, մեր տարի աշխարհի մաշինան գնի բանը մենե, բայց ասինք հուս կենարով բանը չի սկենա իցեգի, որովհետև նա գործունից նաև բանից։ Խոփանջուն էֆեկտներ քիչ-քիչ իդ գցագես, շտու քուկասկը ակս ու մաքս ու փարակ ու դաս բանկելի շտը, յոլակ երթաս նորեն երի խոփանջի։ Ես իշկ ասենք առաջի տարիները երթասովնամ դերվորություն կա, բայց եկ սորբիսկ, մարդը չէ ամենչում սորբի է, պաստիպենի շտը մանգենիս, իմի աշտը վայր երկա վացապ կա խոսիսկը, կան դերվորություն չէ։ Ապրիլին ավելու կիսելուն ես ամեն տարի վերին գերթան։ Աշխատանքի տեղ չգա, բան չգա, որ էլ նա աշխատին է ճահելները։